44-օրյա պատերազմը ով է սադրել, ով չի սադրել, կարծում եմ այդ հարցի պատասխանը տվել է Հայաստանի Հանրապետության ժողովուրդը 2021 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրություններում։ Ես ձեզ էլի ուզում եմ հիշեցնել, որ անդադ որ ասում եք չեք պատրաստվում հրաժարական տալ, չեք պատրաստվում հրաժարական տալ, ես երկու անգամ հրաժարական եմ տվել։ Մեկը 2018 թվականին, մեկը 2021 թվականին։ Այդ հրաժարականի արդյունքում հրավիրվել են արտահերթ խորհրդարանական ընտրություններ եւ այդ ձեր ասած իրադրությունները դրվել են ժողովրդի դատին եւ ժողովուրդը իր որոշումը կայացրել է։ Ինչ վերաբերվում է Ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրենի հետ կապված իրադրությանը, ամենայն հարգանքով, բայց ես էլի արձանագրում եմ, որ սա պետություն է, չի կարող ամեն առանձին պոակ վարել իր կամ հիմնադրամ վարել իր առանձին վերցրած արտաքին քաղաքականությունը։ Երբ որ Ամերիկայի Միացյալ Նահանգների փոխնախագահը այցելում է Հայաստանի Հանրապետություն, եկեք արձանագրենք, որ դա պատմական այց է եւ առաջին անգամ Միացյալ Նահանգների փոխնախագահը այցելում է Հայաստանի Հանրապետություն։ Ինչի շնորհիվ։ Ինչի շնորհիվ է այցելում Հայաստանի Հանրապետություն Միացյալ Նահանգների փոխնախագահը։ 2025 թվականի օգոստոսի 8-ին Վաշինգտոնում հաստատված խաղաղության շնորհիվ, խաղաղության հաստատված խաղաղության շնորհիվ։ Եվ մենք նախ գիրքը, որը նվիրվել է, կոչվել է Արցախյան հիմնահարց։ Դա կոնֆլիկտի մասին է։ Այսինքն խաղաղության համատեքստում եկած փոխնախագահին մենք ասում ենք, որ գիտեք ինչ, այդ խաղաղություն եւ այլն եւ այլն, հա, ասեցինք, խոսացինք, բայց այնուամենայնիվ հիմնահարցը տեղում է, այսինքն կոնֆլիկտը տեղում է։ Ես էլի ուզում եմ հիշեցնել Սուրբ Մեսրոպ Մաշտոցի հայերեն առաջին թարգմանած տեքստը։ Ճանաչել իմաստությունը եւ խրատը, իմանալ հանճարի խոսքերը, ընկալել խոսքի բարդ դարձվածքները, հասկանալ ճշմարիտ արդարությունը եւ ուղղել իրավունքը, պարզամիտներին խորագիտություն եւ երիտասարդներին միտք ու հանճար տալու համար, որպեսզի դրանք լսելով իմաստունն ավելի իմաստուն լինի, իսկ հանճարեղը առաջնորդություն ստանա թափանցիկ առակների եւ խորին ասույթների մեջ, իմաստունների ճառերի եւ դրանց այլաբանությունների մեջ։ Ընդհանրապես ես կարծում եմ, որ մենք Մեսրոպ Մաշտոցի ուղերձը, այդ որ մենք ասում ենք մեր արժեքները, մեր ինքնությունը, պետքա կարդանք, պետքա կարդանք։ Եվ այնց անենք, որ երիտասարդությունն է կարդա, եւ ոչ թե այնպիսի բառերով եւ նախադասություններով դա մատուցենք, որ ոչ մեկ չհասկանա, թե ինչ է գրված։ Այո, ես կայացրել եմ որոշում, ես կայացրել եմ ճիշտ որոշում, եւ յուրաքանչյուր պետական պաշտոնյա պետքա ինքը իրեն հաշիվ տա, որ կառավարության վարած քաղաքականություններին եւ որոշումներին հակասող գործողություն չի կարող անել, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը պետություն է։